Հրական խորհրդատվությունը եւ սկսում ենք վեոլաջրից, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ջրակեցի վթարների քանակը հայտնած եղել է 193, վերացվել է 193 վթար, կատարողական 100%։ Գոյողակեցի վթարների քանակը 606, վերացվել է 563, կատարողական 93%։ Քանդված եւ վերականգնված ասֆալտ-բետոնե ծածկույթը 521 քանդվել է, վերականգնվել է 363, կատարողական 70%։ Վթարային ջրանջատումների քանակը 42 հատ, պլանային ջրանջատումներ եղել է 1 հատ։ Դիտահորերի հիմնանորոգում 12 հատ, անձրևային հեղեղատարերի դիտահորերի մաքրում 42 հատ։ Հավել եմ նաև, պարոն քաղաքապետ, որ 3 երեկոյան ժամը 21:00 սահմաններում վթարվել է Քանաքեռավան ամառանոցային տարածքի գետի ապամերձ սողանքային հատվածով անցնող Արզնի 2 Երևան ջրատարը, որի միջոցով իրականացվում է կենտրոն և Արաբկիր վարչական շրջանների մոտ 25% բաժանորդների ջրամատակարարումը։ Տեղեկացնենք նաև, որ հողի շերտերի փլուզման հետևանքով փոխվել է գետի հունը, որի հետևանքով անանցանելի է ջրագծին մոտեցնող ճանապարհը և ջրագիծը ծածկվել է ջրով, ինչի պատճառով հնարավոր չէ իրականացնել վթարավերականգնողական աշխատանքներ։ Այս պահին արդեն իսկ սկսվել են նախապատրաստական աշխատանքներ վթարավերականգնողական աշխատանքներ իրականացնելու համար։ Մեծ ծավալի գրունտային աշխատանքներ պետք է կատարվեն գետի հունը տեղափոխելու համար։ Նոր միայն վթարավերականգնողական աշխատանքները կսկսվեն։ Իսկ ջրանջատումները, ինչ-որ ջրանջատումների ռեժիմ արդեն նախատեսվում է, տեղեկացվում են։ Այս գիշեր նախնական ջրանջատումներ եղել են, այս օրվա ընթացքում կմշակվեն արդեն ռեժիմները, կհայտարարվեն ջրանջատումների գրաֆիկները միջև վերականգնելը։ Ես ճիշտ եմ հիշում, չէ՞, պարոն Արայանես, այն հատվածներ, որ Երևանից դուրս էր ու մի ժամանակ այնտեղ նաև շինախպ էին թափում։ Այո, պարոն քաղաքապետ, դա վերաբերում է Քանաքեռավանին հարող հատվածին։ Մեկ տարի առաջ այդ հատվածից ձեր լանջը փլուզվել, փոխել հունը, հիմա մի քիչ ներքևի հատված, որտեղ Վիոլան տեղափոխել էր խողովակը, բայց նորից սողքային տարածքներ են դրանք, շինախպով չի պայմանավորված։ Դա ուղղակի այդ լանջերը, սողքային լանջեր են, միշտ գալիս են դեպի գետի հունը։ Հիմա ըստ էության աշխատանքները պետք է կատարվեն այդ ամբողջ ծավալով, բացվի գետի հունը, վերատեղադրվի կամ վերատրվի խողովակը կամ փոխվի գետի հունը։ Մենք խորհրդակցությունից հետո վարչականի ղեկավարի հետ Արաբկիրի, թերևս դա Արաբկիր վարչական տարածքից դուրս է, բայց քանի որ շահառուն ամբողջությամբ Արաբկիրն է, պարոն Կարոյանի հետ կլինենք, տնօրեն այնտեղ սպասում է մեզ, ձեզ կտեղեկացնեմ ընթացքի և արդյունքների մասին։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Արեան, կարծում եմ պետք է հնարավորինս աջակցենք, որպեսզի մաքսիմալ արագ կազմակերպվի, որովհետև էական խնդիր է առաջացնելու դա, արդեն իսկ առաջացրել է և շարունակելու է առաջացնել։ Երևան գազ։ Պարոն Ավինյան, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում Երևանի ԿԳՄ-ի սպասարկման տարածքում գազանցարումներ և վթարներ ընդհանրապես տեղի չեն ունեցել։ Այսքանի շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Էլեկտրական ցանցեր։ Պարոն Ավինյան, անցաչափ հատվա ընթացքում ունեցել է 34 վթարային անջատումներ, 17 պլանային անջատումներ, քանդվել են 126 քառակուսի մետր ասֆալտ, վերականգնվել է 125 կեսը։ Այս կանշանակալություն, վթարները վերականգնված են։